Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին, ով որ դիտում եմ այսօր։ Ես Անահիտն եմ ու մենք այսօր կխոսանք մի այնպիսի հետաքրքիր թեմայից, ինչպեսին է հոգեհիգիենան։ Հուսով եմ ձեզ բոլորին օգտակար կլինի ու կկարողանաք ձեր կյանքում կիրառեք այն ինչ որ կքննարկենք այսօր, այն բոլոր սկզբունքները ու խորհուրդները։ Եվ այսպես, ես ասեցի արդեն ինչից կխոսենք հոգեհիգիենա, երևի թե ձեզ որոշ չափով արդեն հուշում ա, թե ինչ է դա։ Եթե խոսանք օրինակ ֆիզիկական հիգիենայի մասին, մեզ դեռևս փոքր ժամանակվանից, մանկապարտեզից, դպրոցից, ծնողները մեզ բոլորը սովորացնում են, որ մենք պետք է լվանանք մեր ատամները, հետևենք մեր արտաքին տեսքին, լողանանք, լվացվենք, քնանված տեսք ունենանք։ Եվ այդ հիգիենան ինքը կանխարգելում է շատ տարբեր հիվանդություններ, չէ՞ որ այդպես է։ Ցավոք մեզ չեն սովորացնում հիգիենայի ենթարկել, խնամել մեր հոգեբանական ռեակցիաները, մեր միտքը, ինչը որ շատ կարևոր է այս դեպքում։ Եթե մանկապարտեզից մեզ սովորացնում են այդ ամեն ինչը, բայց չեն սովորացնում վերլուծել միտքը, ճիշտ հակազդել տարբեր իրադրություններում, վերահսկել էմոցիաները, արդյունքում մենք կարող ենք ստանալ շատ տարբեր հիվանդություններ ու շատ տարբեր սխալ հակազդումներ։ Հենց այս ամենի վերաբերյալ էլ խոսում է հոգեհիգիենան, հենց այս ամենի վերաբերյալ մշակվում են տարբեր մեթոդներ, որոնք մշակվում են կիրառական հոգեբանության ոլորտում, որպեսզի պահպանեն հոգեբանական առողջությունը, մարդկանց հոգեբանական առողջությունը եւ մշակեն մեթոդներ, թե ոնց կարելի է այդ առողջությունը ավելի բարելավել։ Խոսքը գնում է նույնպես էլի հոգեբանական առողջության մասին։ Այստեղ շատ տեղին կարելի է նշել մի արտահայտություն, որը եթե դուք հանդիպեք յուրաքանչյուր բժշկի ու իրեն հարցնեք որն է ամենալավագույն բուժումը, ինքը ձեզ կբացատրի, որ լավագույն բուժումը դա կանխարգելումն է։ Յուրաքանչյուր տեղ, յուրաքանչյուր ֆիզիկական հիվանդության ժամանակ նույնպես ամենալավ բուժումը դա կանխարգելումն է, պրոֆիլակտիկան է։ Ինչու՞, որովհետև միայն այդ դեպքում մենք կարողանանք կանգնեցնել այն բոլոր հիվանդությունները, որոնք որ պիտի առաջանան։ Նույն սկզբունքը գործում է նաև հոգեբանական դաշտում։ Եթե մենք կարողանում ենք ճիշտ վերահսկել մեր միտքը, ճիշտ անալիզի ենթարկել մեր միտքը, հասկանալ, թե ես ունեմ հիմա օրինակ այս էմոցիան, ինչու ինքը առաջացավ, ինչ ես մտածեցի այդ ժամանակ, ինչ զգացի այդ ժամանակ ու ինչ արեցի այդ ժամանակ։ Այդ ժամանակ մենք կարողանանք կանխարգելենք շատ տարբեր հոգեբանական խնդիրներ ու հոգեկան խնդիրներ նույնիսկ։ Այսինքն նույն սկզբունքը գործում է նաև այստեղ։ Երբ որ մարդը սովորում է ինչ-որ հմտություններ իր կյանքում, սովորում է օրինակ տարբեր ստրեսային գործոններին հակազդելու հմտություններ, դա կլինի դպրոցում, թե չգիտեմ հիմա դպրոցում սովորացնում են թե չէ, բայց շատ տարբեր տրեյնինգային ծրագրերում դա սովորացնում են։ Դա նույնպես մենք կոչում ենք հոգեհիգիենա։ Ինչու ենք մենք սովորացնում մարդկանց այդ հոգեհիգիենայի կանոնները, որովհետև մեր բոլորի կյանքում կան ստրեսային իրավիճակներ, կան տագնապներ, կան վախեր, մենք ոչ ոքս ապահովագրված չենք դրանից։ Ես վստահ եմ, ով որ հիմա ինձ լսում է, բոլորը կխոստովանեն, որ չի եղել կյանքում այնպիսի դեպք, որ իրոք իրենք չունենան, չի եղել այնպիսի մարդ, որ չունենա տագնապ։ Եթե այդպիսի մարդ կա, ուրեմն ես պետք է ասեմ, որ ինքն ունի անձնային խնդիր։ Քանի որ տագնապը, վախը, իրենք բնազդային են։ Եվ եթե չկա այդ բնազդային մակարդակի վրա, կան ուրիշ խնդիրներ։ Հարցը այստեղ նրանում է, կա տագնապ, միշտ կա տագնապ, կա վախ, մանավանդ հիմիկվա իրավիճակում, այժմյան իրավիճակում, պանդեմիայի ժամանակ, մեր համար բոլորիս համար բավականին ակտուալ է դառնում այս խնդիրը, բոլորս ունենք տագնապներ, վախեր ու իրանք գալիս են արտաքին իրավիճակներից, մենք չենք ստեղծում իրանց։ Հիմա այստեղ խնդիրը նրանում է, թե մենք ոնց պետք է հակազդենք դրա հետ։ Ասածս նրանում է, որ մենք չենք կարող ազդել արտաքին էքզոգեն գործոնների վրա, որտեղ իրենք մեկը լինելու են,
Մենք ամբողջ մեր կյանքի ընթացքում ունենք մենք ստրեսներ, ամբողջ մեր կյանքի ընթացքում ունենք մենք տագնապներ, եւ այստեղ արդեն հարցը ցակում է թե ոնց ենք մենք սովորել, ինչ ռեսուրսներ ենք մենք հավաքել այդ իրավիճակը հաղթահարելու մեջ։ Արդյոք կոնստրուկտիվ ենք, կառուցողական կերպով ենք մենք դա հաղթահարում, թե հաղթահարում ենք դա ավելի դեստրուկտիվ ձևով, մեզ ավելի վտանգավոր, ավելի վատ վիճակում դնելով։ Որտեղ եթե մենք վերցնենք երկու մարդ, երկու լրիվ տարբեր մարդկանց, մենք տեսնենք, որ իրանք ենթարկվում են նույն ստրեսային գործոններին, օրինակ, այս իրավիճակում, վերցնենք այս պանդեմիան, նույն վաղի գործոնը կա, մենք տեսնում ենք մի մարդու, ով որ շատ հասկանում է իր էմոցիան, ու հասկանում է, որ վախը այս դեպքում նորմալ է, ու կարողանում է ընդունի այդ էմոցիան, ու բարենպաստ ելք տա այս էմոցիային, ու երկրորդ մարդը, ով որ վերցնում է էմոցիան, բայց չի կարողանում ճիշտ կոնստրուկտիվ ելք տալ իրան։ Ու թողնում է, որպեսզի այդ էմոցիան անդադ պտտվի ու իր մեջ որոշակի շարժ կատարի։ Այստեղ մենք կարող ենք տեսնել, թե ով է այս մարդկանցից, ինչ-որ ժամանակ առաջ որոշակի ներդրում արել իր հոգեկան առողջության մեջ։ Ինչու եմ ես խոսում ներդրումների մասին, որտեղ շատ հաճախ մենք տեսնում ենք մարդկանց, ովքեր տեսքից շատ խնամված են, այդ պահպանում են բոլոր ֆիզիկական հիգիենայի կանոնները, կոկիկ են, ու շատ դեպքերում հիանում ենք իրանցով, բայց գալիս է իրավիճակ ու որոշ այդ մարդիկ իրանք դրսևորում են հենց այդ իրավիճակում իրենց հոգեհիգիենայի կանոնները, թե ոնց են իրանք, ինչ ներդրում են իրանք արել դրանք սովորելու մեջ։ Ու մենք տեսնում ենք, որ դվյալ մարդը ներդրում է արել ավելի շատ իր ֆիզիկական հիգիենայի կանոնների մեջ, ոչ թե հոգեկան հիգիենայի կանոնների մեջ։ Երբ որ ես խոսում եմ ներդրման մասին, ես խոսում եմ, թե ինչպիսի ուշադրություն ենք մենք դարձրել մեր ապրումներին առաջ, ինչպիսի ժամանակ, ինչքան ժամանակ ենք մենք ծախսել դրա վրա։ Չէ՞ որ երբ որ մեր հետ լինում են որոշակի ստրեսային իրավիճակներ, օրինակ մինչև պանդեմիան վերցնենք, աշխատավայրում եղել է կոնֆլիկտ, կամ աշխատավայրը պետք է փակվեր, հա, ու ձեր մոտ առաջացել է վախի զգացմունք, հա, ինչպես եք դուք ընդունել, ինչպես եք դուրս եկել այդ իրավիճակից։ Արդյոք դուք հասկացել եք, որ տվյալ պահին վախը դա լրիվ նորմալ հույզ է, նորմալ էմոցիա է, ու արդյոք դուք ճիշտ կոնստրուկտիվ ալտերնատիվաներ եք տվել այդ իրավիճակին, հա, միգուցե իմ աշխատավայրը փակվի, հա, միգուցե ես չեմ կարող ոչ մի ձև ազդել իմ աշխատավայրի փակվելուն, չփակվելուն, այսինքն, բայց միգուցե ես կարողանամ այլ աշխատանք գտնեմ, մի քիչ, հա, կարող է իմ ոլորտից մի քիչ այլ կողմ, կամ հենց իմ ոլորտում, եւ եթե դուք ձեր նախկինում կարողացել եք հաղթահարել, կարողացել եք ճիշտ կոնստրուկտիվ ելք տալ այդ բոլոր զգացմունքներին, հիմա այս իրավիճակում դուք ավելի հեշտ իհարկե կարողանաք հաղթահարել բոլոր այդ իրավիճակները, որտեղ դուք ներդրում եք արել ձեր հոգեկան առողջության մեջ, ուշադրություն եք դարձրել դրա վրա, ժամանակ եք ծախսել դրա վրա, հետևել եք ձեր մտքերին, ձեր էմոցիաներին։ Դա շատ կարևոր է, դա այլ կերպ կարելի է կոչվել հոգեբանական խնամվածություն, որտեղ դա ավելի քան կարևոր է, քան թե ֆիզիկականը, կարելի է ասել, ինչու, որովհետև բացահայտվել է, որ իրականում մեր միտքը շատ բաներ կարող է անի մեր օրգանիզմի հետ։ Ամեն ինչ սկսվում է մտքից իրականում, ու կան այնպիսի հիվանդություններ, հոգեմանական հիվանդություններ, որոնք առաջացնում են հենց մտքից։ Քանի որ միտքը յուրաքանչյուր ժամանակ, եթե մենք չենք արգելակում իրան, ու մենք իրան բարենպաստ ելք չենք տալիս մեզանից, միտքը դառնում է գործողություն։ Գործողությունը կգնվելով ինքը դառնում է սովորություն։ Սովորությունը իր հերթին դառնում է բնավորություն, իսկ բնավորությունը դառնում է կյանք։ Այսպեսով մենք տեսնում ենք, որ միտքը կարա բերի ապրելակերպի։ Միտքը կարա որոշի, թե մենք որտեղ ենք լինելու։ Միտքը կարա որոշի, թե մենք ում հետ ենք շփվելու, ինչ հաջողությունների մակարդակ ենք ունենալու կամ անհաջողությունների մակարդակ, որտեղ ենք աշխատելու, ինչ ենք անելու ու արդյոք մենք երջանիկ ենք լինելու թե չէ, ամեն ինչ գալիս է մտքից։ Հետևաբար, եթե միտքը կարողանանք կառավարենք, մենք կարողանանք կառավարենք յուրաքանչյուր իրավիճակ։
յուրաքանչյուր իրավիճակու կապ չունի դա պանդեմիա է, թե ուղղակի լոկալ ստրես է, օրինակ աշխատավայրում կամ ընտանիքում, ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Շատ մասնագետներ փաստում են, որ շատ հիվանդություններ հենց առաջանում են նյարդային հիմք ունեն դրանք, եւ հետեւաբար հենց այդ ուղղությամբ իրենց կարելի է բուժել։ Քանի որ շատ տարբեր ֆիզիկական հիվանդություններով մարդիկ գնում են առաջնային ուղղակի մասնագետների մոտ ու հայտնում են իրենց ֆիզիկական խնդիրների մասին, բուժվում է խնդիրը, հետո առաջինը մեկ այլ ֆիզիկական խնդիր, ու գնում են ուրիշ մասնագետի մոտ, էլի բուժվում է, բայց իրականում այդտեղ պետք է բուժվել հենց պետք է աշխատանք պետք է տարվել հենց մտքի դաշտում, քանի որ միտքը հենց կրվի դաշտը, եւ պետք է ասել պետք է այստեղ շատ կարևոր է մեջ բերել մի արտահայտություն, որը մենք օգտագործում ենք օրինակ կոգնիտիվ հոգեթերապիայի մեջ, դա էպիքսեթի սկզբունքն է, որը որ փաստում է, որ ընդհանրապես կարևոր չի քո հետ ինչ է կատարվել, կարևոր է քո վերաբերմունքը դրան։ Այսինքն կարող է լինի ամենաուժեղ ստրեսը, կարող է լինի ամենամեծ պանդեմիան, բայց կարևոր չի ինչ արտաքին գործոն է քեզ հանդիպել։ Կարևոր է թե ոնց դու դրան կվերաբերվես, իսկ թե ոնց դու դրան կվերաբերվես, արդեն դու ինքդ վարժում ես քեզ մինչև այդ կրիզիսային իրավիճակը։ Մինչև դա, մինչև կրիզիսային իրավիճակը, մինչև որ կլինի այնպիսի պահ, երբ որ դու պետք է արդեն հանես քո պահածոները, օգտվես այդ պահածոներից, հանես քո շտեմարաններից այն ինչ որ դու հավաքել ես։ Ես խոսում եմ հիմա վերացական առումով, ես կարծում եմ, որ հասկանում եք ինձ, եւ ով որ ունի պահածոները, ով որ հավաքել է այդ ամեն ինչը, ինքը կարողանում է այս կրիզիսային ժամանակ հիմնվելով իր նախկին վերաբրած ստրեսի, նախկին իր ռեակցիայի մոդելի վրա, հիմնվելով այդ ամեն ինչի վրա, կարողանում է այդ ամեն ինչը կիրառել այս պանդեմիայի իրավիճակներում։ Պետք է ասել, որ հիմիկվա պանդեմիան իրականում մենք խոսում ենք վիրուսի մասին իհարկե, վիրուսը ազդում է օրգանիզմի վրա, բայց պետք է անպայման նշել, որ այստեղ այդքան մեծ չի հենց կոնկրետ այդ վիրուսը, ինչքան մեծ է մեկ այլ վիրուս, որը կոչվում է վախի վիրուսը, էմոցիոնալ վիրուսը։ Ինչու, որովհետև մենք բոլորս սոցիալական էակներ ենք, մենք բոլորս ազդվում ենք իրարից, մենք բոլորս նմանակում ենք իրար, մենք բոլորս շատ դեպքերում ապրումակցում ենք իրար ու բոլորս վարակվում ենք իրարից էմոցիաներով, հույզերով, չէ՞ որ բոլորիս կյանքում այդպես լինում է, ու շատ հեշտ է վարակվել հենց բացասական էմոցիայով, բավականին հեշտ է վարակվել այդպիսի էմոցիայով, կարելի է նույնիսկ նշել մի իրադրության մասին, որը տեղի է ունեցել ԱՄՆ-ում, երբ որ կարի տեքստիլային ֆաբրիկաներից մեկում, դերձակներից մեկին ինչ-որ միջատեր գծել, ու այդ դերձակներից մեկին, որ գծել է, իրեն հոսպիտալիզացրել էին, որոշակի ախտանշաններով, սրտխառնոց, գլխապտույտ եւ այլն։ Հետո պարզվեց, որ այդ տեքստիլային ֆաբրիկայում մոտ 65 հոգի նույնպես հոսպիտալիզացվել են, նույն ախտանշաններով։ Սակայն բժիշկները ուսումնասիրելով շատ տարբեր այդ 65 հոգուց շատերի հենց կլինիկական դեպքերը եկան այն եզրակացության, որ այդտեղ չկար ոչ մի ֆիզիկական խնդիր, այդտեղ կար ուղղակի վարակ, ոչ թե ֆիզիկական վարակ, այլ հենց հոգեբանական վարակ։ Եվ իրականում կարող է կար այդպիսի միջատ, որը գծել էր մի քանիսին, բայց մնացած մարդիկ իրանք արդեն ազդվելով այդ իրավիճակից վարակվել էին ու վերագրել էին իրենց այնպիսի ախտանշաններ, որոնք որ իրականում չկային։ Ինչը որ շատ դեպքերում հիմա նույնպես տեղի անելու մեր հետ, որովհետև եթե մենք չենք պահպանում հոգեհիգիենայի կանոնները, որոնք որ ես քիչ հետո կնշեմ կետերով, մենք հայտնվում ենք այդպիսի իրավիճակներում, որ մենք զգում ենք այն, ինչ որ չկա, մենք տեսնում ենք այն, ինչ որ չկա, լսում ենք այն, ինչ որ չկա։ Հիմա ես կուզենամ նշեմ այն կանոնները, որոնք որ մենք պետք է պահենք, այն հոգեհիգիենայի բոլոր կանոնները, որոնք որ անհրաժեշտ է պահել այժմյան իրավիճակում, որպեսզի մենք կարողանանք պահել հոգեկան վիճակը առողջ, որպեսզի դուրս գալուն պես կամ նույնիսկ ընթացքում, այս պանդեմիայի ընթացքում
մենք լինենք ամբողջական, հոգեբանորեն առումով, հոգեկան առումով ամբողջական, ինչպես նաև եթե մենք հոգեկան առումով մեզ ամբողջական ենք զգում, ֆիզիկապես, ֆիզիկական դաշտում դա իր դրսևորումը գտնում է։ Եվ այսպես առաջին կետը, որ կուզենայի նշել, դա օրվա գրաֆիկի կանոնակարգվածությունն է։ Շատ հաճախ մինչև պանդեմիան էլ մասնագետները միշտ խորհուրդ էին տալիս ունենալ կոնկրետ օրվա գրաֆիկ։ Կապ չունի դուք մեծ աշխատանքային զբաղվածություն ունեք, թե չէ, թե ուղղակի տանն է ձեր աշխատանքը, թե դուք տնային տնտեսուհի եք, որը որ քիչ գործեր չունի, քան թե աշխատանքային զբաղվածություն ունեցող անձնավորությունը, պետք է ասեք, որ այդ գրաֆիկը օգնում է բոլորին կատարել գործերը ճիշտ ժամանակ եւ օգնում է կարգավորել օրը։ Քանի որ պանդեմիայի շրջանում շատ-շատերի մոտ աշխատանքը տեղափոխվել է տուն, շատերը աշխատում են տնից, ճիշտ է, տեղյակ են, որ շատ աշխատավայրեր բացվել են, բայց որոշները դեռ տնից են աշխատում, շատ կարևոր է պահպանել այնպիսի հոգեհիգիենայի կանոններ, որ դուք բերեք բոլոր ձեր աշխատանքային գրաֆիկը ժամերով ձեր տուն։ Եթե դուք սկսում եք ձեր աշխատանքը ժամը 9-ին, մի բացեք ձեր համակարգիչը ժամը առավոտվա 7-ին կամ 8-ին։ Եթե դուք ավարտում եք ձեր աշխատանքը, դուրս եք գալիս գրասենյակից ժամը 6-ին, փակեք ձեր համակարգիչը հենց ժամը 6-ին։ Շատ այցելուներ օրինակ կանգատում են նրա վրա, որ իրենք սկսել են ավելի շատ աշխատել, overtime աշխատանք կատարել։ Դա գալիս է հենց այսպիսի պայմաններից, որտեղ մարդը սովորել է աշխատանքի ստերեոտիպային պայմաններին, որ ինքը պետք է մտնի իր գրասենյակ, որ ինքը պետք է նստի այս սեղանին, իրեն աշխատելու համար հարկավոր է օրինակ տեսնել իր դիմաց ինչ-որ կոնկրետ ինչ-որ ատրիբուտներ, իրեն աշխատելու համար պետք է ունենալ կոնկրետ ինչ-որ ռիտուալիստիկաներ, հա, օրինակ ամեն առավոտ ինքը սուրճ է խմում իր այս աշխատակցի հետ մինչև գործը սկսել, կամ ամեն առավոտ ինքը մեկին տեսնում է, հա, կամ թեկուզ ամեն առավոտ ինքը նյարդայանում է ինչ-որ մեկին տեսնելուց, դա էլ է ռիտուալիստիկա, որ պահպանում է ու խոսում է, որ ահա, ես մտա եմ աշխատանքային գործունեության մեջ, բայց հիմա, քանի որ այդ չկա ու բոլորը շատ-շատերը տեղափոխվել են տնային ռեժիմին, պետք է հնարավորինս նմանակել այն ռեժիմը, որը որ կար աշխատավայրում։ Ինչպես է դա պետք անել, նորից եմ ասում սկսել աշխատանքը ճիշտ ժամին ու վերջացնել նույն ճիշտ ժամին, հա։ Երկրորդը, երբ որ դուք կարողանաք ներկայանալ այդ աշխատանքին, ձեր սովորական հագուստով, ես չեմ ասում, որ անպայման օֆիցիալ հագուստով լինեք ձեր աշխատավայրում, բայց անպայման փոխեք ձեր գիշերազգեստը եւ անպայման սկսեք աշխատանքը այն հագուստով, որը որ դուք սովորաբար ներկայանում եք սոցիումին։ Դա շատ կարևոր է, որտեղ դա նույնպես ատրիբուտ է, որ ձեր գիտակցությանը ասում է, որ դու հիմա աշխատում ես։ Դա ինչ-որ սիմվոլիկա է, որ ձեր գիտակցությանը բերում է նրան, որ հիմա ես աշխատանքային գործունեության մեջ եմ։ Եթե դուք ունեք ընդմիջման ժամ, խնդրում եմ, մի թողեք այդ ժամը, մի մտածեք, որ ես հիմա տանն եմ, ես միշտ կարամ գնամ խոհանոց, չէ։ Պետք է չի, պետք է պահել այդ ընդմիջման ժամը, անել այն ամեն ինչը, ինչ որ դուք անում եք սովորաբար ձեր աշխատավայրում, եւ այս ամենը ձեզ կօգնի ձեր տնային ռեժիմում պահպանել ստրեսից ավելի ետ մնալ ու կարողանալ ավելի ճիշտ աշխատանքային գործունեություն ծավալել տանը։ Նաեւ պետք է նշեմ, որ շատ լավ կլինի, որ դուք ունենաք ինչ-որ աշխատանքային անկյուն, որտեղ որ դուք կզավալեք ձեր աշխատանքային գործունեությունը, բազմոցին աշխատանքը, մահճակալին աշխատանքը նույնպես չի գրավվում, որտեղ նորից եմ ասում, դա ձեզ տանելու է overtime, ավելի շատ աշխատանքին, չի բերելու այն ուշադրության կոնցենտրացիան, որը որ կար օրինակ ձեր գրասենյակում, որպեսզի դուք ավելի ինքնաբավ լինեք, ու ամբողջական լինեք այդ աշխատանքի ժամանակ, նմանացրեք մոտավոր նմանացրեք ձեր աշխատանքային միջավայրը ձեր գրասենյակի միջավայրին։ Այդպես օրվա գրաֆիկի մասին է խոսքը, բայց կան մարդիկ, ովքեր որ աշխատանքային գործունեություն չունեն, կամ որոնք որ սովոր են տան պայմաններին, թե ոնց պետք է ծավալվի իրենց օրվա գրաֆիկը։ Շատ հաճախ խորհուրդ է տրվում հենց օրվա գրաֆիկը գրել, ոչ թե ունենալ մտքում, քանի որ դա օգնում է վերջում գրելուց հետո նշել ավարտված աշխատանքը ու բերում է նշանակալիության մակարդակի որոշակի բարձրացման, ինչը նույնպես ասում է իհարկե ինքնագնահատականի վրա, բայց գրելով շատ ավելի
կոնստրուկտիվացված է լինում այս ամեն ինչը։ Գրելով դուք ավելի լավ եք տեսնում ինչ դուք պետք է անեք։ Բացի դրանից գրելով դուք կարողանաք նշեք ձեր գրաֆիկի մեջ այնպիսի կետեր, որոնք որ դուք վաղուց թողել եք այն պատրվակով, որ դուք զբաղված եք օրինակ Հիմա հենց ճիշտ այն ժամանակն է, որպեսզի հանեք բոլոր այն գործերը ու գրեք ձեր գրաֆիկի մեջ ու կատարեք դրանք։ Այստեղ անպայման ինձ պետք է նշեմ, որ դա ինչը ձեր ձեռքի մեջ է, ու ոչ մեկ ձեր տերը չի կարող գրի այդ գրաֆիկը ու ձեզ տա։ Դա ձեր կյանքն է ու ձեր որոշումն է հետևել հոգեհիգիենայի կանոնին, հետևաբար դուք ինքներդ պետք է գրեք այդ ու դա բավականին հեշտ է պահպանել օրվա գրաֆիկը, պահպանել երկրորդը կարելի է նշել հենց պահպանել քնի գրաֆիկը, քանի որ շատ ժամանակ մենք օգտվելով տարբեր մեդիաներից մոռանում ենք մեր ժամանակային զգացողությունը, ժամանակի զգացողությունը կորում է ու մենք սկսում ենք ավելի ուշ քնել, հասկանալով, որ վաղ առավոտյան ես ոչ միտեղ չպետք է գնամ, վաղ առավոտյան ես տնից եմ աշխատելու, բայց դա նույնպես շատ կարևոր է պահպանել քնի գրաֆիկը։ Այստեղ երկրորդ կետը անպայման ես հիմա նշում եմ մի փոքր ավելի տեխնիկական կետեր, հետագայում ավելի վերջում կանցնեմ ավելի խորը կետերին, ավելի հոգեբանության առնչվող կետերին, որոնք որ դուք կարողանաք օգտագործեք։ Քնի գրաֆիկի մասին մենք խոսացինք, երկրորդը ես կուզենայի նշել, որ այն մի կետ է, որը նույնպես մտնում է հոգեհիգիենայի կանոնների մեջ, դա ճիշտ ու գրագետ օգտագործումն է սոցիալական մեդիաների ու լրատվական կայքերի։ Այս դեպքերում ես խորհուրդ եմ տալիս, որպեսզի դուք ընտրեք կոնկրետ մեկ պաշտոնական աղբյուր, մեկ կամ երկու, շատ ավելի լավ կլինի, ինչքան քիչ, այդքան լավ։ Օրինակ մեկ պաշտոնական աղբյուր ընտրեք, դա կլինի օրինակ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կամ մեր առողջապահության նախարարությունը ու ամեն օր մտնեք այդ կայք ուղղակի տեղեկատվություն ստանալու համար, ոչ մի ուրիշ բանի համար։ Խորհուրդ է տրվում մտնել տեղեկություն ստանալ, ոչ թե առավոտյան հենց ապնում եք եւ ոչ թե քնելուց առաջ, այլ կեսօրին մտնել։ Ինչու՞, որտեղ հավատացեք, եթե առավոտյան երբ որ զարթնում եք ու առաջին բանը, ինչին դուք կպնում եք, դա հիմա ձեր սմարթֆոնը, իմացեք, որ ձեր օրը հաջողված չի լինի։ Ինչու՞, որտեղ կպնելով սմարթֆոնին դուք նայելու եք տեղեկությունների, ինֆորմացիան։ Ու այդ ինֆորմացիան, որը որ դուք սենց ասած ճակերտների մեջ կերել եք առավոտյան, դա էլ կկանխորոշի ամբողջ ձեր օրը։ Խորհուրդ է տրվում առավոտյան զարթնելուց գիրք ընթերցել կամ այլ բան, կամ զարթնել ու մարմնամարություն անել։ Բայց անպայման չկարդալ տեղեկությունները հենց առավոտյան ժամերին։ Հոգեհիգիենայի կանոններից մեկը նույնպես ճիշտ ու գրագետ օգտագործելն է սոցիալական մեդիաների ու լրատվական կայքերի։ Պետք է նաև հաշվի առնենք, որ այս շրջանում շատ լրատվական կայքեր իրանք աշխատում են ֆեյքերի վրա, աշխատում են սուտ տեղեկությունների վրա, կամ մարդիկ, որոնք որ հատուկ մասնագիտացված են ճիշտ վերնագրեր ընտրելու համար։ Ու այդ մարդիկ վարձատրվում են հենց ճիշտ վերնագիր, ավելի աղմկահարույց վերնագիր ընտրելու համար։ Ու իհարկե ընտրվելու այնպիսի վերնագիր, որ ձեզ ուշադրություն գրավի ու դուք բացեք այդ կայքը։ Նորից եմ ասում, բացեք միայն մի կայք, ընտրեք մենակ մի կայք ու օգտվեք միայն այդ կայքից։ Ու պետք է չի նայել նաև այդ հայտարարության, այդ հրապարակման տակ գրած մեկնաբանությունները, որոնք նույնպես ռեալիզելու են ձեր վրա, նույնպես դուք միգուցե կցանկանաք ինչ-որ մեկնաբանություն գրեք, այս ամեն ինչը վերաբերվում է հոգեհիգիենայի կանոններին։ Այսպես երկրորդ մյուս կետը ես կուզենայի նշել, դա շփումն է։ Շփումը շատ կարևոր է, քանի որ մենք սոցիալական էակներ ենք ու հիմա շատ դեպքերում մենք այդ հնարավորությունը չունենք, բայց մենք կարանք այդ հնարավորությունը պահենք օնլայն հարթակում, շփվելով մեր հարազատների հետ, ու շփվելով իմիջիայլոց այն հարազատների հետ, ովքեր որ մեզ չեն բարակում բացասական էմոցիաներով։ Այ հենց հիմա, երբ որ դուք դիտում եք այս վիդեոն, կարող կանգնեցնեք այդ վիդեոն ու գրեք բոլոր այն մարդկանց անունները, օրինակ, որ ձեզ բարակում են լավ, պոզիտիվ էմոցիաներով այս համավարակի ժամանակ, որ ձեզ հույս են տալիս, ու գրեք այն մարդկանց անունները, որոնք որ ձեզ ավելի բացասական ուղղությամբ են տանում, ում հետ շփումից հետո դուք ավելի վատ եք ձեզ զգում։ Ու որոշ չափով սահմանափակեք այդ մարդկանց հետ շփումը, իմանալով, որ դա վտանգավոր է ձեր հոգեկան աշխարհի համար։
պետք է մի քիչ սահմանափակել, չեմ ասում ընդհանրապես ընդհատելեցնում, բայց կարելի է որոշ չափով այն սահմանափակել։ Եվ այսպես մյուս կետը իհարկե բոլորս գիտենք, դա շատ կարևոր կետ է նույնպես, դա մարմնի վիճակն է, ֆիզիկական վիճակն է, շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք ֆիզիկական ակտիվություն այս դեպքում։ Ինքներ է մտնում, չնայած նայեք ֆիզիկական ակտիվության մասին է խոսքը գնում, բայց դա մտնում է նաև հոգեհիգիենայի կանոնների մեջ, որոնք մենք պետք է պահպանենք համավարակի ժամանակ։ Ֆիզիկական ակտիվությունը շատ լավ կլինի օրվա մեջ գոնե 15 րոպե լինի առավոտյան, գոնե 15 րոպե, որպեսզի մենք կարողանանք հիշենք մեր մարմինը, թե ոնց է մեր մարմինը աշխատում, որպեսզի մեր մկանները լինեն տոնուսի մեջ, չէ որ դա նույնպես կարող է ազդի մեր հոգեբանական վիճակի վրա։ Ես կուզեի անցնել մի փոքր ավելի հոգեբանական կանոններին հոգեհիգիենայի, դրանցից մեկը օրինակ ձգտում ունենալն է, ձգտում ու նպատակ ունենալն է։ Ես գիտեմ, որ հիմա դժվար է շատ-շատերի համար, հասկանում եմ, բայց փորձը ցույց է տալիս, որ մարդիկ, ովքեր որ ունենում են ձգտում, ունենում են նպատակ, իրանք ավելի ֆիզիկական առումով նույնպես, ավելի քիչ են վարակվում։ Իհարկե մենք գիտենք հիմիկվա բոլոր կանոնները, որ պետք է սոցիալական տարածություն պահել, պետք է դիմակ կրել, պետք է շատ տարբեր լվացվել եւ այլն։ Դուք այդ բոլորը անում եք, ես վստահ եմ։ Բայց գլխավոր պայմանը, քանի որ մենք խոսեցինք, որ նյարդերն են հիմնականում կառավարում մեր ամբողջ կյանքի ընթացքը, միտքն է կառավարում մեր կյանքի ընթացքը, մենք պետք է նշենք, որ շատ կարևոր է ունենալ նպատակ։ Պատերազմական իրավիճակներում, երբ որ զինվորները հրամաններում էին ու ունեին շատ մեծ հնարավորություններ հիվանդանալու, մրսելու, ոչ մեկ, շատ-շատերը իրենցից չէին հիվանդանում, իսկ օրինակ բրոնխիտները ավելի քիչ էին այդ ժամանակ տեղի ունենում, ինչու, որտեղ կար մի հատ նպատակ, մնալ կենդանի, լինել կենդանի, դուրս գալ պատերազմից կենդանի։ Այսինքն, կարելի է ասել, որ ձգտումը, ինքը հստակ նպատակը, նույնպես մտքի դաշտում է ու ինքը կոնկրետ ազդում է մեր իմունային համակարգի վրա, ինքը ազդում է մեր ամբողջ օրգանիզմի վրա, այդ ամբողջ հոգեկան էներգիան իրոք շատ-շատ մեծ բաներ կարող է անի։ Ասում է, այն ինչպես մենք կվերաբերվենք այս իրավիճակին, դրանից էր ամեն ինչ կախված է։ Հաջորդ կետը նույնպես ես նշեցի արդեն, բայց կուզենամ մի փոքր ավելի խորանանք մտքի մեջ, ու մի փոքր վարժություն, որ դուք կարող եք անել ու հասկանալ, թե որ զգացմունքն է ձեր մոտ ավելի շատ գերակշռում այդ շրջանում, համավարակի շրջանում եւ ընդհանրապես ձեր անձնային ոլորտում, որ զգացմունքն է ավելի շատ գերակայում, որ բացասական զգացմունքների մասին ենք մենք հիմա խոսում եւ ինչ երգեք դուք տալիս դրան։ Քանի որ մենք գիտենք, որ յուրաքանչյուր իրավիճակից մենք որոշ չափով ազդվում ենք։ Դա այդ ազդվելու process-ը հենց կոչվում է էմոցիա, մենք ունենում ենք ինչ-որ էմոցիա։ Արտաքին տարբեր գործոններից մենք ունենում ենք էմոցիա։ Մենք ունենում ենք էմոցիա, հետո մենք սկսում ենք մտածել, մենք ունենում ենք միտք դրա մասին, ունենում ենք որոշակի զգացմունք դրա մասին, ու ունենում ենք կոնկրետ ինչ-որ վարքային ռեակցիա դրա հետ կապված։ Եվ այս վարժությունը, որ ձեզ խորհուրդ կտայի, որ վերցնեք մի թուղթ ու կարողանաք առանձնացնել այդ թուղթը մի քանի աղյուսակների, որտեղ գրեք էմոցիայի անունը, շատ կարևոր է, որ դուք կարողանաք անվանել այն ինչ որ դուք զգում եք այս պահին։ Ցավոք, մեր միջավայրում մենք չենք կարողանում խոսալ մեր էմոցիաների մասին, դրա մասին ինչ որ մենք զգում ենք։ Շատ ժամանակ մենք քողարկում ենք այդ ամեն ինչը, անկեղծ չենք լինում ինքներս մեր հետ։ Ու դրանից շատ տարբեր իրավիճակներ է առաջանում, շատ տարբեր վատ իրավիճակներ է առաջանում, որը որ չի օգնում մեզ պահպանել հոգեհիգիենայի կանոնները։ Եվ այսպես, եթե դուք ճանաչեք կոնկրետ ինչ եք դուք այդ պահին զգում, վախի էմոցիայի օրինակ զգում, գրեք էմոցիայի անվանումը, գրեք, ինչ դուք մտածեցիք այդ ժամանակ, օրինակ, ես մտածեցի, որ ես կարող եմ մահանամ, ես մտածեցի, որ իմ ծնողների հետ կարող է վատ բան լինի, ես իմ հարազատների մասին մտածեցի, որ ես այդպիսի վատ բան կարող է պատահի, հույզը, գրեք հաջորդ աղյուսակը հույզի մասին, ինչ դուք զգացիք այդ պահին, դուք խառնվեցիք, դուք շփոթություն զգացիք, ամեն ինչը նշեք, ինչքան դետալիզիրованно, ինչքան մանրամասն դուք նշեք, այդքան լավ։ Եվ գրեք ձեր վարքային ռեակցիան, ինչ այդ ժամանակ դուք արեցիք։
կոնկրետ ինչ դուք արեցիք այդ ժամանակ։ Հավաքելով մի քանի այդպիսի աղյուսակ, դուք կարող եք տեսնել որ էմոցիան է ձեր մոտ գերակայում ու ինչ կոնկրետ վարքային ռեակցիա եք դուք տալիս այդ ժամանակ։ Ու հասկանաք, արդյոք ձեր վարքային ռեակցիան այդ ժամանակ տված արդյոք այն միտքը, որ դուք որդեգրել եք այդ ժամանակ ու թողել եք ինչ-որ շարժ կատարի ձեր մեջ, արդյոք այդ կոնստրուկտիվ է, նպատակահարմար է, բարենպաստ է ձեր վիճակի համար, թե կային ուրիշ ալտերնատիվաներ, որ դուք կարող եք վերցնեիք։ Այս ամեն ինչը կոչվում է ռեֆլեքսիա, որի օգնությամբ դուք կարող եք ինքներդ ձեզ ճանաչել, պահպանելով հոգեհիգիենայի կանոնները։ Չէ՞ որ բոլոր իրավիճակներում մեր բոլորի հետ պատահում են վախի իրավիճակներ, տագնապի իրավիճակներ, եւ նորից եմ նշում, դա նորմալ է։ Դա նորմալ է, երբ որ այցելու է գալիս այնպես վախով ու խնդրում է, որպեսզի մենք հաղթահարենք վախը, հաղթահարենք տագնապը, ես հասկանում եմ, որ հաղթահարել բառը դա այդքան էլ ճիշտ չի, որովհետև եթե մարդու իրավիճակում կա վախի ինչ-որ իրավիճակ, տագնապի իրավիճակ, ապա մենք հստակ կարող ենք մի բան ասել, որ կա կյանքում ինչ-որ կազմակերպման դեֆիցիտ, կյանքում կա դեֆիցիտ, ինչ-որ մի բանի դեֆիցիտ ու վախը գալիս է որպես ազդանշան, որը քո կյանքում ինչ-որ մի բան է ինչ-որ մի բան սխալությամբ է գնացել, լուծի է իրավիճակը։ Նորից եմ նշում, պանդեմիայի ժամանակ շատերի մոտ հիմա վախը, շատերը կարողանում են շատ կոնստրուկտիվ ձևով դա հաղթահարել, իսկ շատերը որդեգրում են դա ու ավելի ոչ բարենպաստ ելք են տալիս, պահում են, թվում են որպեսզի ինչ-որ շարժ կատարի այդ էմոցիան իրենց մեջ։ Պահպանելով այս կանոնները, դուք կարող եք լինել հոգեկան անվտանգության դաշտում, լինել ավելի ներդաշնակ ինքներդ ձեր հետ, ավելի ամբողջական ինքներդ ձեր հետ։ Իհարկե, եթե դուք ունենաք որոշակի լրացուցիչ հարցեր, դուք կարող եք դրանք ուղղել զանգելով համապատասխան համարներով, որոնք որ նշված կլինեն։ Մաղթում եմ ձեզ բոլորիդ առողջություն, հոգեկան առողջություն առաջին հերթին, ինչպես նաև խաղաղություն։